Երևանում սառցե փողոցների պատասխանատուն մասնավորն է, թե քաղաքապետարանը։ Կրկին առաջին ձյան հետ մայրաքաղաքում խցանումներին զուգահեռ սառցե փողոցներ են։ Հատկապես բակային տարածքներում եւ փոքր փողոցներում մարդիկ հազիվ են տեղաշարժվում սառույցների առկայության պատճառով։ Քաղաքապետն ի պատասխան պնդում է, աշխատանքները տարվել են լիարժեք։ Նրա խոսքով, մասնավորը եւս պարտավոր է մաքրել իր տարածքը։ Հիմնական մեր բոլոր փողոցներում աշխատել է մոտավորապես 59 տեխնիկա, 1500 տոննա աղ ենք ցանել եւ իրականում, այո, դեռ երկրորդային փողոցներում ունենք, բակերում ունենք խնդիրներ, ունենք որոշ տեղեր մայթերի վրա խնդիրներ եւ այս խնդիրները նաեւ որոշ դեպքերում պետք է լուծվեն մասնավոր գործընկերների կողմից, պետք է լուծվեն համատիրությունների կողմից եւ նորից հիշեցումը մեր գործընկերներին, որ դուք հարգելիներս ունեք պարտավորություններ այս մասով, այսինքն Երևանի քաղաքապետարանը միակ սուբյեկտը չի, որ այս քաղաքում պետք է ձյուն մաքրի։ Հստակ կան իրավական կարգավորումներ, որ մեր մասնավոր հիմա որևէ մայթով երբ որ անցնում եք եւ տեսնում եք խանութ, չգիտեմ, որևէ մի մասնավոր օբյեկտ, բիզնես, իմացեք, որ այդ գործընկերոջ պարտավորությունն է իր դիմացի հատվածը մաքրել։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ այս պարտավորության մասին ձեր հիշեք։